Երևանի հրաշալի թատրոններից մեկում, փոքր թատրոնում, վերջին օրերին շինարարություն է ընթանում։ Այն ծավալուն չէ եւ շատերին դրա արդյունքում տեղի ունեցած փոփոխություններն աննկատ կմնան։ Սակայն միստվար զանգվածի համար շատ բան կփոխվի։ Բրիտանական խորհրդի կողմից իրականացվող IDS ներառական որոշումներ հավասար եւ հաշվետու հասարակության համար ծրագրի շրջանակում թատրոնում կառուցվում են թեքահարթակներ, վերակառուցվում են ծառայողական սենյակները։ Մենք սկսեցինք վերանորոգել փոքր թատրոնը, որպեսզի այն դառնա հասանելի նաև հաշմանդամություն ունեցող մարդկանց համար եւ նրանց մուտքը բեմ եւ թատրոն երբեւե խոչընդոտված չլինի։ Ներառական IDS ներառական որոշումներ հավասար եւ հաշվետու հասարակության համար ծրագրի նպատակը հենց հաշմանդամության խնդիրների վերհանումն է եւ որոշումների ընդունման շրջանակում հաշմանդամության ունեցող մարդկանց ձայնը լսելի դարձնելն է, այնպես որ այս միջոցառման իրականացումը բավականին փոքր շահկապված էր ծրագրի նպատակների հետ։ Փոքր թատրոնի ընտրությունը պայմանավորված է նրանով, որ այստեղ արդեն իսկ գործում է հաշմանդամություն ունեցող դերասաններից կազմված մի փոքր խումբ։ Այն հավաքվել է բրիտանական խորհրդի կողմից ավելի վաղ իրականացված «Պար առանց սահմանի» ծրագրի շնորհիվ։ Պարուսույց Թենի Մաթյանը, որը վերապատրաստվել է Մեծ Բրիտանիայում, նոր ներկայացում է պատրաստում իր պարախմբի հետ։ Մարդիկ կան մեր խմբում, որ չեն կարողացել ներկայացում նայեն իրանց կյանքում, որովհետև երբեք թատրոնները այնպիսի հնարավորություններ չեն ունեցել, որ իրանք գնան ու նստեն ինչ-որ ներկայացում նայեն։ Եվ այսօր ուրախ եմ, որ գոնե փոքր թատրոնը կունենա այդ հնարավորությունը։ Առաջին հերթին թեքահարթակը ինձ թվում է ամենակարևոր բաներից է, որ յուրաքանչյուր թատրոն կամ յուրաքանչյուր մշակութային կենտրոն պետք է ունենա, որպեսզի գոնե այս երեխեքին առիթ տանք, որ գան մի ուրիշ աշխարհ, մի կես ժամ, մեկ ժամ, մի ուրիշ աշխարհը վայելեն, ուրիշ աշխարհում լինեն ու գնան։ Ոչ թե միայն արտիստները, դերասանները, այլ անգամ հանդիսատեսը, ովքեր կան, որ ունեն սահմանափակ հնարավորություն, չկաշկանդվեն, որովհետև երբ որ իրան զանգում ասում ես, այսինչ տեղը ներկայացում կա, արդեն իրանք անգիր գիտեն, բայց այտենց ո՞նց եմ գալու հասնեմ, ասենք, ո՞նց պիտի մտնեմ, այսինքն այդ տարբերությունը այնքան ակնհայտ է եւ իսկապես մեկ-մեկ դու ինքդ էլ ես սկսում, արդեն երբ որ սկսում ես այս ասպարեզի մեջ այսպես աշխատել, զգում ես, որ իմ ուղեղին էլ առաջին հերթին, երբ որ մի բան կազմակերպում եմ, արդյոք կա այդ հնարավորություն, արդյոք կարող ենք ապահովենք երեխեք, որ բոլորը միասին գան ու միասին դուրս գան։ Մենք ճիշտ է փոքր թատրոնից ենք սկսում, փոքր ենք սկսում, բայց հիսով եմ, որ փոքր թատրոնը կլինի այդ փոքրիկ անկյունը, որը կտարածի այդ մեծ պատգամը բոլորին, որ մարդիկ բոլորը իրավունք ունեն գան, մասնակցեն, հանգիստ մտնեն ու հանգիստ դուրս գան թատրոններից։ IDS ներառական որոշումներ հավասար եւ հաշվետու հասարակության համար ծրագիրը ֆինանսավորվում է Եվրամիության կողմից։ Հայաստանում այն համագործակցում է հատուկ կարիքներով մարդկանց աջակցության ունիսոն հասարակական կազմակերպության հետ։ Ծրագիրն իրականացվում է 6 երկրում՝ Հայաստան, Վրաստան, Ադրբեջան, Հորդանան, Լիբանան եւ Ուկրաինա։ Այն իրականում շատ ծավալուն է։ Այս փոքր քայլին հետևելու են մի շարք միջոցառումներ՝ ուղղված կառավարման մարմինների եւ հաշմանդամություն ունեցող մարդկանց եւ նրանց իրավունքների պաշտպանությամբ զբաղվող հասարակական կազմակերպությունների արդյունավետ համագործակցության մեխանիզմների ստեղծմանը։ Իսկ մինչ այդ փոքր թատրոնը կկարողանա մուտքի արժանավայել պայմաններ ապահովել բոլոր ցանկացողների համար։ Մարիա Հովսեփյան, Սարգիս Բուլղադարյան, Civilnet։